ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր առաջին հերթին զինված ուժերի այն տղաներին, որոնք հասցրել են կարճ ժամանակահատվածում իրականացնել տրված խնդիրը և կասեցնել հակառակորդի առաջխաղացում։ Եվ նաև այն կամավորներին, մեր ուժային կառույցների այն մեր մասնակիցներին, որոնք իրենց պարտքը կատարել։ Նպատակը մենք հասկանում ենք, որ ամբողջ քարագլուխն է եղել, մենք նաև պետք է այսօր ֆիքսենք, որ հիմնական բարձունքը, ամենաբարձր նիշը, քարագլուխ նիշը գտնվում է մեր վերահսկողության տակ, նաև ֆիքսելով, որ այո, մի քանի էլի կարևոր բարձունքներ այսօր գտնվում է Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ, բայց մեր նպատակն է, որպեսզի նրանք հետ գնան ելման դիրքը։ Դրա համար մեր պահանջը, մեր խնդրանքը խաղաղապահ ուժերին նա է եղել, որ ստատուս քվոն, որը բխում է ԵՌԱԿՕՄ հայտարարությունից, պետք է վերականգնվի։ Այս պահանջը երբևէ մենք չենք փոխելու։ Ես համոզված եմ, որ դրա տակ շատ ավելի խորը նպատակներ կա, առաջին հերթին պարգաբեկել ռուսական խաղաղապահ ուժերի դերակատարությունը ընդհանուր առմամբ։ Մենք համարում ենք, որ ռուսական խաղաղապահ ուժերը մինչև այսօր էլ իրականացնում են իրենց առաքելությունը, չհաշված հակառակորդի այդ խախտումները։ Մենք պետք է զգոնությունը պահենք, մինչև հասկանանք, որ Ադրբեջանը նման սադրանքների էլ չի գնալու։ Դրա համար հետագայում մենք մեր ինքնապաշտպանության առումով շատ ավելի արմատական և վճռական քայլեր ենք իրականացնելու։